Այստեղ կարևորը մի քանի ուղերձներ է, որ ուզում ենք սոցիոլոգիական հարցումներ կարծում եմ բոլորդ գիտեք, որ անում են, շատ թերթեր իրենք էլ են անում, բոլորը այսպես դնում են բաց տարբեր ձևաչափերով։ Խնդիրը հետևյալն էր, հասկանալ գալիս է նախընտրական տարին, եւ մենք լսում ենք, որ համենայն դեպս կա ընդդիմության եւ իշխանության քաղաքական կենտրոններից հնչում են արտահայտություններ, որ իրենք հաղթելու են։ 21 թվականին մենք տեսել ենք այդ մենք հաղթելու ենք, այսքան ուժ ենք եւ այլն, եւ կա այդ ինքնավստահության ինչ-որ մի աստիճան կա, որ քաղաքականության մեջ իմ կարծիքով շատ վտանգավոր է։ Փորձեցինք հասկանալ եւ սա լինելու է այսպիսի սոցիոլոգիական հարցումների շարք, այդպես էլ պայմանավորված է, հենց նախընտրական շրջանին համընթաց, թե ինչ են մտածում մեր քաղաքացիները։ Ինչպես արդեն նշվեց, ընդգրկել ենք բոլոր, բայց ամենաակտիվ տարիքը, այսպես ունենք եւ 18-ից 24 տարեկան, այսինքն ընտրական տարիքի քաղաքացիների կարծիքն է հարցվել, բնականաբար, մինչև 65+, ասեմ, որ ամենաակտիվը հարցումներին մասնակցել են 35-ից 44 եւ 45-ից 54 տարեկան մարդիկ։ Դրանք այն մարդիկ են, որոնք գիտեք եւ աշխատում են եւ ըստ էության ամեն հասարակության եւ պետության առաջատար ուժն են, որոնք արդեն եւ իրենց կրթական ճանապարհն են ամփոփել եւ աշխատանքային առաջընթացի մեծ հնարավորություն ունեն։ Ցավոք սրտի իհարկե հարցումը հիմնականում այսպես երևանյան եղավ 64.8%, մարզերից, բայց մարզերից ունենք ակտիվ մարզեր, ինչպես Արարատի մարզներ, Արմավիրի մարզը, Կոտայքը, այո, ամենաբարձր ակտիվությունը ցուցաբերել է Կոտայքը, մյուս մարզերում ավելի ցածր էր, մյուսը կստուգենք, կրթական ցենզը եւս գերակշիռ մեծամասնությունը, փաստորեն 45.5%-ը բարձրագույն կրթություն ունեցող մարդիկ են, որոնց միավորվում են մագիստրոսական 25.9% կրթություն ունեցող մարդիկ, այսինքն նկատելի էր, որ նման հարցումներին մասնակցելու առավել մեծ ակտիվություն ցուցաբերում են նրանք, ովքեր իսկապես ունեն կրթական որոշակի ցենզ եւ աշխատանքային ճանապարհ։ Եվ մի խնդիր, որ մենք շատ հաջողությամբ լուծեցինք։ Դուք երևի աչ ու ահյակ լսում եք, որ բոլորը դժգոհում են ժողովրդից, որ ժողովուրդը այսպես, չգիտեմ, գործունակ չի միջամտում, չի արձագանքում։ Այս հարցումը նաեւ գալիս է ապացուցելու, որ իրականում ժողովուրդը ուզում է մասնակցել հասարակական, քաղաքական, հայաստանյան կյանքին։ Ես կարծում եմ մեր այս հարցումների շարքը եւ եթե մնացած ընկերություններն էլ միանան դրան, մենք կկարողանանք ապացուցել, որ Հայաստանում երբ վերջապես սկսվում է քաղաքացիական հասարակության ձևավորումը։ Մի բան, որ ցավոք սրտի այսքան տարի մենք չենք արել, այսինքն քաղաքացին, տեսեք այդ անգամ տխրահռչակ օրը ընտրեցին, թե բարձր մի օրը չի կարող էլի քաղաքացի օր լինել, քաղաքացին իր ամբողջ կյանքում պետք է քաղաքացի լինի, բայց մենք իսկապես հասել ենք մի վիճակի, որ մարդկանց մեծամասնությունը հետաքրքրվում է եւ արտաքին քաղաքականությամբ, եւ անվտանգային հարցերով։ Բնականաբար տնտեսական ենթադրենք իրավիճակը, կրթությունը, սոցիալական առողջապահությունը այն հարցերն են, որ բոլորը դրան առնչվում են, բայց նկատելի է, որ մեր քաղաքացիները սկսել են ակտիվ հետաքրքրվել նաեւ այնպիսի խնդիրներով, որոնցով բարգավաճ կամ, չգիտեմ, միջին գոնե անվտանգ համակարգում ապրող պետությունների քաղաքացիները չեն էլ հետաքրքրվում։ Այսինքն գիտեք, եթե մենք գնանք թեկուզ եվրոպական կամ Վրաստան, որը ճիշտ է հիմա ցնցումների մեջ է, հարցնենք, թե ինչ արտաքին քաղաքական դուք հակառակորդներ ունեք, շատերը այդ հարցերին չեն էլ պատասխանում։ Բայց մեր բնակչության փաստորեն 85%-ից ավելին դրանով հետաքրքրված է եւ ոչ միայն հետաքրքրված է, այլև շատ բացասական է գնահատում։ Շատ բացասական է, ինչպես նշեց պարոն Սարգսյանը, նաև մյուս ոլորտներին վերաբերող այսպես գնահատականների ամբողջությունը, այսինքն քաղաքացին գոհ չէ իրավիճակից։ Այն բոլոր պնդումները, որ, չգիտեմ, ասֆալտապատվում են կամ դպրոցներ են կառուցվում, մանկապարտեզներ են կառուցվում, դրանք անբավարար են եւ իրականում մարդիկ հասկանում են, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ծրագիրը 21 թվականին ընդունված տապալվել է ոչ միայն արտաքին քաղաքականության եւ Արցախի հարցով, որովհետեւ կատարվել է ուղիղ հակառակը, ինչ այն իրենք գրել էին, այլ նաեւ սոցիալ-տնտեսական, առողջապահական ոլորտում մարդիկ չեն զգում իրենց կենսամակարդակի ոչ միայն բարձրացում, այլ հակառակը այդ կենսամակարդակը իջել է։